դժվար տարի տնտեսության առումով էլ բավական դժվար, անսպասելի դժվար այդ առումով։ Մենք երևի չենք կարող կանխատեսել ոչ մեկս էլ, թե ինչ ոնց կարող է 2022 թվականը այսպիսին լիներ, բայց մի կարևոր հանգամանք կա, որ ընթացքում և էկոնոմիկայի նախարարությունը և կառավարությունը կարողացան շատ արագ համապատասխան քայլեր ձեռք կառնել, որպեսզի կարողանան այդ հնարավորությունները օգտագործել և մեր տնտեսության երկրին նպաստ օգտագործել։ Սկզբից միասին ենք կառավարությունում աշխատել, իհարկե կարճ տևեց դա, բայց հետագայում ես իհարկե ակտիվ հետևել եմ և մի կարևոր հանգամանք եմ ուզում նշել, որ ոչ ստանդարտ իրավիճակներում ոչ ստանդարտ լուծումներ էր պետք և էկոնոմիկայի նախարարությունը այդ լուծումները գտել է, այդ որոշումները գտել է, շատերի կողմից միգուցե առաջին հայացքից ընկալելի չէր կամ թվում էր ճիշտ չի, այսպես մեղմ մի քիչ ձևակերպում ասեմ, բայց կյանքը ցույց տվեց, որ նաև հենց նախարարության դերակայանում է նրանում, որ ինքը պետք է կարողանա շատ արագ արձագանքի։ Մի երկրորդ հանգամանքը, որ տեղի ունեցող պրոցեսները արխայիկ ձևով չգնացին, այսինքն դրանք կառավարելի դարձան ընթացքում, այստեղ մեր ամենակարևոր մարտահրավերը, այսպես կարող եմ ասել, երևի արտարժութի հանգամանքներ, որտեղ մենք շատ լավ հասկանում ենք, որ արտահանման լավագույն գործիքը, որ խրախուսում ենք, դա հենց արտարժութն է, բայց Հայաստանում էլ ստեյության կենտրոնական բանկի վարած քաղաքականությունը լողացող քաղաքականությունն է, և ես գիտեմ, որ հենց այդ էկոնոմիկայի նախարարությունը ամենամեծ պայքարողը արտահանողների համար, ողջունել է իհարկե ձեր պահվածքներ, որտեղ իրականում տնտեսությունը ինչի աշխում է աշխատի։ Այդ արտահանում մենք տենց էլ կառավարության 21-26 թվականի ծրագրում դա հենց արտահանելու տնտեսություն ունենալու խնդիրն ենք դրել։ Ես հույս ունեմ, որ եկող տարի եթե այդպիսի իրավիճակներ ունեի, դուք ձեր դիրքում կլինեք և նույնիսկ այդ քննադատությունները, որ կարող են հնչել, դրանք չեն խանգարի, որ ձեր սկզբունքային դիրքը ունենաք և նաև ձեր խոսքը ասեք։ Շատ շնորհակալություն, իհարկե փորձել ենք այնպես անել, որ այս նոր անսպասելի իրավիճակում հնարավորինս շատ օգտագործենք հնարավորությունները և հնարավորինս շատ մեղմենք ռիսկերը, որովհետև ռիսկերը շատ կային և այդ ռիսկերից մի մասը իրականացան, հիմնականում դե խնդիրը լոգիստիկ ռիսկերի մասին էր, լոգիստիկ պրոբլեմների մասին էր, որոշ բաներ հաջողվեց, որոշ բաներ դեռ չի հաջողվել անել, կարողացանք գործընկերների հետ այնպես անել, որ լարսի անցակետի թողունակությունը բարձրանա, ու հիմա այնտեղ ըստ էության հերթեր չկան, բայց դա գիտեք, որ շատ բան կախված է նաև եղանակային պայմաններից և հնարավոր է, որ մոտ ապագայում երի խնդիրներ լինեն եղանակային պայմանների վատացման առնչությամբ, մենք էլի փորձում ենք այդ ալտերնատիվ ուղիները զարգացնել։